մեր, ինչպես են անցալում Արցախում տեղի ունեցած խաղաղության շուրջ, տեղի ունեցած դիսկուրս Ադրբեջանի հետ, այսինքն բանակցությունները, քննարկումները, որովհետև մի ժամանակ առաջ որոշակի մտահոգություններ էին հնչում այնտեղից, խոսում էր դրա մասին, ինչպես են անցալում վերջի վերջով։ Նախ եկեք բոլորին շնորհավորենք մեր ժողովրդին, համայն հայությանը։ Այսօր մեր Հայաստանի Հանրապետության եւ ամբողջ հայության ամենակարևոր տոնորից մեկն է, մենք ամենածանր ժամանակներում, երբ որ մենք ընդհանրապես նյութական եւ քաղաքական լուրջ խնդիրներ Հայաստանի Հանրապետության, Արցախի Հանրապետության մենք կարողացան կառուցել այն, ինչ որ այսօր ունենք, որով մենք բոլորը համարում ենք մեր պարքը, մեր պարծանքը։ Եվ միաժամանակ ուզում եմ շնորհակալություն հայտնել ամբողջ մեր ժողովրդին, իսկ Ռուս հայությանը, բոլորի տոնը շնորհավոր, սա իսկապես լավ տոն է, պետք է ուրախանան։ Ուզում եմ գլուխ խոնարհել նրանց առաջ, ովքեր այսօր ֆիզիկապես չկան, մեր հետ չէ, բայց հոգեպես մեր հետ են, նրանք վերևից երևումս ավելի շատ պարտավորեցրել են մեր պարտականությունները, կրկնապատվել, եռապատկվել, եւ մենք պատրաստ ենք։ Այսքանը բանակի տոնորվան եւ Հարամատ ընկանա զինվորներին, առաջին զինծառայողներին, հրամանատարներին շնորհավորում եւ բոլոր անփորձանք ծառայություն, բարի վերադարձ իրենց ուժերին։ Հիմա հարցը ինչ վերաբերում է, երբ որ խոսում են բանակցությունների մասին, սա պետք է այդ բանակցությունները պաշտոնական ինչ-որ փաստաթղթի շուրջ արվի, այսօր իհարկե բանավորել, եւ նրանք, ովքեր խոսում են, որ պետք է ժողովրդներին պատրաստել խաղաղության, ես համոզված եմ, հորդորում եմ, առաջարկում եմ, որպեսզի համապատասխան ինստիտուտները, համապատասխան երկրի ղեկավարները, նախ պետք է տարածաշրջանում կնքվի խաղաղության պայմանագիր։ Եթե մենք չունենք խաղաղության պայմանագիր, մենք չունենք այն փաստաթուղթը, որը միջազգային հանրությունը կճանաչի այդ փաստաթուղթը, ինչի մասին է խոսքը, ժողովրդների պատրաստել խաղաղության։ Ժողովրդ, հիմա հարց եմ տալիս, դուք պատրաստում եք խաղաղության։ Այսինքն պետք է ունենանք այն ֆորմատը, այն փաստաթուղթը, որպեսզի մենք կռվարար ժողովուրդ չենք, մենք միշտ է խաղաղության պատրաստ ենք եղել, մենք չենք հրահրել Հայաստանի Հանրապետությունը եւ այն ժամանակ Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզը, մենք պարտադրված մտել ենք պատերազմ, մենք գտնվել ենք շրջափակման մեջ, Արցախի ինքնավար մարզը գտնվել է շրջափակման մեջ, մենք պարտադիր մտել ենք պատերազմ, մենք ընդունել ենք այդ պատերազմը պարտադիր, մենք այն ժամանակ էլ 1988 թվականին, երբ արդեն սկսեց ազգային, այսպես ասած, ազատագրական շարժում, մենք տերմինը հետագայում դրեցինք որ մենք օգտվելով, հիմք ընդունելով ԽՍՀՄ սահմանադրության, հիմա չեմ հիշում 52-րդ հոդվածն է երևի, ազգերի ինքնորոշման կետ կար այդ հոդվածը, մենք առաջնորդվեցինք, որպեսզի այդ կետով մեր պատմական, մեր իրավական, այսպես լղիմը, երբ 1921-23 թվականին ունենք այդ համապատասխան փաստաթղթը, բռնակցեցին Ադրբեջանը եւ չունեցան փաստաթղթ։ Այսինքն անհասկանալի է, եւ դրան դիմաց մենք ստացանք պատրաստ։ Միանշանակ։ Միանշանակ փաստաթուղթ է պետք, որպեսզի Ադրբեջանում ապրող ժողովուրդը, Ռուսաստանում ապրող հայերը եւ ադրբեջանցիները, Հայաստանում ապրող ժողովուրդը, հայերը եւ մեր փոքրամասնությունը, Արցախում ապրող մեր ժողովուրդը, որպեսզի իմանանք ինչի մասին է խոսքը։ Իհարկե, այստեղ մարդ կա, որ ուզում է պատերազմ լինի, իհարկե ոչ, որևէ մեկը չի ուզում, բայց պատրաստվելու համար մեզ փաստաթուղթ է պետք լինի, այսինքն ռեգիոնում, տարածաշրջանում պետք է կնքվի այ Մինսկի խմբի հովանուներ, կնքվի այդ պայմանագիրը խաղաղության։ Փորձել եք հարցնել այդ հաղորդագրության իմաստը ի՞նչ էր, որ ասում եք պատրաստել խաղաղության։ Այսինքն այդ քայլեր է, վերաբերում է դրան քայլեր է, ես չեմ բացառում, որ կարող է ինչի մասին մենք խոսում ենք, որ ունենանք այդ փաստաթուղթը։ Ասում են չունենք նոր ժողովրդական ասացակայն։ Չէ, հետագայում, այսինքն հետագայում, դա քայլեր է, որը կարող է եւ այսինքն հաջորդ քայլը լինի նա, որպեսզի կարող հայկական կողմը որպեսզի առաջարկի, առաջադրի այդ ունենանք այդ փաստաթուղթը։ Միանշանակ բանավոր բոլոր խոսակցությունները վերելու է ամենավատ վիճակին։ Բանավոր խոսակցությունը, քաղաքականությունը բանավոր հարցեր չեն լուծում։
Պարոն Բալասանյան, արդյոք Ստեփանակերտի համար կարող է ընդունելի տարբերակ լինել կարգավիճակի դիմաց որոշակի, այսպես տարածքային զիջումների դնալը։ Ոչ, միանշանակ ասեմ, ոչ, այն չէ, որ մենք ինչ որ այսօր խոսում ենք, որ մենք 100% ամեն ինչ անելու ենք, որպեսզի տարածքների որևէ խնդիր չլինի։ Բանակցությունները ցույց կտան, բայց Արցախյան կողմը եւ համայն հայությունը պատրաստ չէ որևէ տարածքային զիջումը ինչ որ բանի դիմաց։ Մենք ժամանակին այդ զիջումները արել ենք։ Այ հիմա այս պայի դրությամբ մենք 88 թվականի զիջումները արել ենք։ Մենք 91 թվականի զիջումները արել ենք, երբ որ հրաժարվել է, եւ Հայաստանն այդ զիջումները արել, երբ որ Արցախը այն ժամանակ անխաղաղություն ուղարկեց, եւ մենք Միացյալ Հայաստան ունենք։ Մենք 91-94 թվականի ՄԱԿ-ի ընդունած 4 բանաձևերը պաշտպանել, պահպանել ենք, մենք զիջումները արել ենք։ Երբ որ Ադրբեջանի վիճակը ծանր էր, ՄԱԿ-ում բանաձև էին ընդունում, մենք ձեռնպահ էինք ունում արձակողական, թաքցնելով որևէ բան չկա։ Իսկ Ադրբեջանը մեկ ամիս, երկու ամիս արդեն իր զորքը վերադասավորում էր, զինտեխնիկան վերում էր, ես ասում եմ արձակողական մարտերը օպերացիա։ Մենք 4 անգամ զիջել ենք, մենք 94 թվականի մայիսի 12-ին զիջել ենք։ Նրանք նամանան, երբ որ 3 պետական պաշտոն են զբաղացել, կամ այսօր են զբաղացում, խոսում են, որ մենք 94 թվականին շատ թույլ ենք եղել, կներեք հարտարուսանս ամոթի իրենց, մենք թույլ չենք եղել։ Մենք թույլ ենք եղել սկզբնական շրջանում, երբ որ արդեն Հայաստանի հետ մենք ցամաքային ճանապարհը բացել ենք, մենք եղել ամենա ռեգիոնում տարածաշրջանում ենք եղել ամենահզորը, եւ Հայաստանը եւ Արցախը մենք թույլ չենք եղել։ Այնպես չէ, որ ասում եմ մայիսի 12-ին շորտը մենք պարտադրված գնացել ենք դրա, այ Ադրբեջանին մենք զիջել ենք։ Այ մենք ոդկով են ժամանակ գնում էինք վիլիսներով, մեր բարերով ասած, մենք ադրբեջանցի զինվոր չենք տեսնում, մենք չենք զիջել այդ Ադրբեջանը, մենք չենք զիջել 94 մինչեւ 2016 թվականը, մենք չենք զիջել 2016 թվականի ապրիլին, երբ որ արդեն հայկական կողմը պատրաստ էր հակահարձակողական օպերացիան, եւ Ադրբեջանը չգիտեմ ինչ վիճակում, այդ զիջում չէր, ինչ էր զիջել Ադրբեջանը։ Բոմբոլասեն, այս բանակցությունների ֆոնին ինչպիսի դրամատրություններ են Արցախում քաղաքական վերնախավի կողմի զինվորական սպաների կողմից ասած։ Գիտեք, դուք էլ կարող եմ ասել, դուք էլ մի մտահոգվեք, որևէ մեկը պետք չի մտահոգվի, բանակցություններ են հերթականական, բանակցությունը պարտադիր պայման են, պետք է, բանակցությունը պետք է լինի, կարող է մի օր դրական պատասխան ստանալ, մի օր բացասական, դուք էլ մի մտահոգվեք, մտահոգելու որևէ ձև բարդ չկա, այսինքն այնպես չէ, որ հայկական երկու հանրապետությունները ժողովրդը իրան զինված ուժերը շատ թույլ ենք, վախած մտածնկուղները, բայց այս որ իրանց ոչ ասենք կարող այդ բոմբերը մեր վրան, այդպիսի հասկացողություն չկա։ Մենք այսօր ավելի քան երբևիցե իրականությունից քան հարուստ իր զինված ուժերը, իր ժողովրդը, իր նյութական, իր գումարային արժեքներով չի եղել։